հավարություն է որ այս ազգային ժողովը միջև վերջ չի գիտակցում մեր երկրում խորացող ճգնաժամի ցավալները եւ իր դերակատարությունը այդ գործընթացում եւ ով է ձեզանից այն անmère որը այս օրակարգն է բերել ազգային ժողով թողնեցի այդ քարը առաջինը եւ այդ ինչ, ինչպես է ստացվել որ ձեր աչքի միջի շյուղը ընդունակ է եղել տեսնել բայց ընդունակ չեք եղել տեսնել աց տեսնում եք դիմացինի աչքի կերանը Այո, այո, այո։ Եվ ձեզ թվում է, թե Արցախյան երկրորդ պատերազմից հետո սա օրակարքային ամենակարևոր հարցն է, որ պիտի քննարկվի այստեղ, եւ դուք կարծում եք, որ հարկատունները դրա համար են մեզ փող տալիս։ Եվ կարծում եք թե տարեմուտից առաջ ամենաշատը համերաշխության մասին խոսելու փոխարեն մենք այս հարցը պիտի քննեինք։ Ես շատ ավելի պիտի ուզեի, որպեսզի ծեր մեծամասնության կողմից ծեր մեծամասնությանը հանձնված հանձնաժողովների ղեկավարների հարցերը հարցերը քննարկեինք առաջարակ, ոչ թե գերառումների

մեծ մասը այդ հազնա ժողովների, չասեմ, պատերազմի ժամանակ ինչով է զբաղված եղել, հանցավոր անգործության եւ ուցը հենց պիտի քննարկենք այդ հազնա ժողովների ղեկավարների հարցը։ եւ դա ավելի իմաստուն եւ ճիշտ կլիներ։ Թե դե չէ Նահիրազօղրաբյանը մի ավել մի pakas գրառում է արել Կարծում եմ ընդհանուր մտնոլորտը դրանից ավելի ваты չի դարձել ոչ էլ այդ գրառման բացակայությունը ավելի լավը |"); դարձներ մեր կյանքը։ Ես իհարկե դեմ եմ լինելու այս ձեր նախաձեռնությանը, որտեղ Նահրաձոր Աբյանը իմ լավ բարեկամն է, անկախ նրանից, որ իր շեֆի վախից գուցե ինձ չիoverlineվում բայց վստահեմ, որ նա э-իշ խորհրդարանում, հաջորդ խորհրդարանում անելիք ունի։ Եվ ես այս մասին չէ որ ուզում եմ խոսել, ավելի կարևոր հարց եմ ուզում বেরել օրակարգ։ Բանակ եւ արթայاداتություն։ Ահա կարևորագույն երկու առաջնահերթությունները որոնք պետությունը պետք է ապահովի իր քաղաքացիների համար։ Վերջին պատերազմը ցույց դրեց, որ պետությունը չի կարողացել այնքան բանք ստեղծել, որը կարող է ապահովել մեր երկրի, մեր քաղաքացիների անվտանգությունը։ Մենք պարտավոր ենք դեռ անցյալ ամիս պարտության մասին հայտնի հայտարարության ծորագրումից օրեր անց ձեռնամուխ լինել զինված ուժերում ստեղծված իրավիճակի վերաբերյալ լուծումների հայտհայտմամբ։ Բանակը ուշքի বেরելու, զրոյից բանակ կազմավորելու համար վարչապետը ընդամենը 10 օր պետք է՝ տաշ համապատասխան պատասխանատուներին։ Պահեստազորի մասին օրենքը մշակելու համար։ Մենք ընդամենը պետք է որոշենք թե ի՞նչ մոդելի պահեստազոր պետք է ունենանք։ Շվեյցարական ֆիննական, էստոնական, թե իսրայելական կամ մեկ այլ։ Հայաստանի իշխանների, հայաստանի անկախության եւ ինքնիշխանության պաշտպանության համար անհրաժեշտ է առնվազն 300 հազար պահեստազոր անհապաղ առանց հետաձգելու։ Եթե այս մարմինը դերևս կա, եթե այս խորհրդարանը առասարակ գոյություն ունի, Այս ազգային ժողովը դերևսը զգում է Հայաստանի պետականության առաջիջ պատասխանատվությունը։ Եթե մինչև վերջ չենք որոշել հանձնել, միջև վերջ օկուպացված չենք համարում մեր երկիրը եւ համաձայն չենք հանձնել Հայաստանի պետականության բանալիները, ուրեմն պետք է ժամ առաջ գործել։ Այս մարմնի տոտալ անգործությունը չի ներվելու մեզ։ Բորովետե եթե սահմաններըն ամպաշտման են, նշանակում է մենք կորցրել ենք մեր սուբյեկտայինությունը եթե մենք չունենք զինված ուժեր եւ չենք կարող ինքնուրույն ապահովել մեր սահմանների անվտանգությունը այդ դեպքում ինչի համար է այս ազգային ժողովը չի կարելի ճանոթանալ բանակ բայց ունենալ պարապության մատնված եւ երկրի առաջնահերթությունները չհասկացող խորքային ինֆանտիլիզմի ու պրիմիտիվության մակարդակում մնացած իդ անգործությամբ եւ անգործունակությամբ երկիրը նոր ու անխուսափելի պատերազմի առաջ կանգնեցնող խորթարան։ Միևնույն ժամանակ պետք է արցանագրենք, որ բանակում մնացած գեներալները, որոնք այս մեծ պարտության, մեծ արաբիրքի, ուղակի եւ անուղակի պատասխանատուներն են, չեն կարող դառնալ այդ մեծ բareփոխման, բանակի արդիականացման երաշխավորները։ Նրանք բարտվել են Նրանցից շատերի դավադիր մի մասի ակամա ագամա ագծացությամբ մենք կորցրել ենք մեր պետության երազանքը եւ այն վերاگտնելու համար մեզանրաժեշտ է այս բանակում վերջին դարաշրջում խիզախած զինվորների անձնուրաց սպաների մասնակցությունը որովհետեւ նրանց հետ կարողանանք հանուն իրենց ընկերների եղբայրների լուսավոր հիշատակի մեր երկրի երազանքը հետ բերենք եւ կանոնավոր արդիական արեստավարժ բանակով պատրաստվենք մեր երկրի արժանապատիվ ընթացքին բանակի zat արժե որ մենք խոսենք մեր պետության անվտանգությունն ապահովող՝ յուս կարևոր բանակից ոչ պակաս կարևոր ուղղության արդյունդության մասին մենք երեք առիթ ունեցանք դրա մասին խոսել Ես կարծում եմ, որ բանակից ոչ պակաս կարևոր է երկրում ժամառաջ արդարադատության համակարգի առողջացումը եւ այդտեղ եւս մեր երկրի սուբյեկտայինության հարցն է մեր երկրի արժանապատվության հարցն է վիճարկվում դրա համար շատ կարևոր է որպեսի մենք այստեղ արྩանագրենք թե այս երկու ուղությունները ինչ աղետալի իրավիճակում են հայտնվել վերջին շրջանում եւ մեր ագսակցությունը դրանում կարողանան փիքսել եւ հասկանալ թե ինչպես են առաջ Genau.